Նկարության շարականը հնչեց Մարգարիտ Բարանկիցեն հուզմունքը զսպել չկարողացավ, աչքերը թրջվեցին։ Գյումրիի կաթոլիկ եկեղեցին սրբոց նահատակած անվանումը կրում է հայոց ցեղասպանության նահատակների հիշատակին։ Գյումրիում ուժեղ մարդիկ են ապրում, նրանք վերապրածներ են ասած Ավրորա 2016-ի դապտեկիրն ու մեր շանսոնիեի հայտնի Հայաստան երգը հիշեց 88-ի աղետին նվիրված։ Շարլ Ազնավուրի երգը ծնվել է հենց այդ արհավիրքից հետո։ Գիտեմ, որ քաղաքը զգալիորեն տուժել է երկրաշարժից։ Դուք ձեր մեջ խիզախություն եք գտել այդ տխուր և ողբերգական էջը թերթելու։ Որպես քրիստոնյա պիտի ասեմ, որ ատելության դեմ սիրո հաղթանակն է այն, որ մենք այժմ գտնվում ենք այս քաղաքում ու այս եկեղեցում։ 18-ամյա Էդուարդ Թորոյանը վաղ առավոտից եկեղեցի է եկել, որ Մարգարիտին տեսնի։ Մայրն ասում է, ամբողջ գիշեր շրջի քնել։ Սայլակով տղային Ավրորայի դափնեկիրը միանգամից նկատեց։ Լավ կացություն է ունեի։ Լավ մարդիկ, որ մեզ հույսեր են տալիս, տեսնելով նրանց մենք հավատում ենք ամենա Աստծո հաջողությանը։ Անդադար մարտեր ռմբակոծություններ սով։ Ավրորա 2017-ի հավակնորդ բժիշկ Թոմ Քաթենան մարդասիրական աշխատանք է իրականացնում քաղաքացիական պատերազմից հյուսված Սուդանում, Նուբայի լեռներում գտնվող ողորմության մայր հիվանդանոցում։ Թոմն Աստծո տաճարում խոսեց իր երազանքի մասին։ Ավրորա մրցանակը շատ կարևոր է ինձ համար։ Եթե Աստված կամենա և ես դափնեկիր դառնամ, ինձ համար շատ կարևոր կլինի, որ Նուբայի լեռներում գտնվող հիվանդանոցի վիճակը բարելավվի։ Հարյուր տարի առաջ հազարավոր որբեր ապաստան են գտել այս շենքում։ 1915 թվականին Արևմտյան Հայաստանից փախած երեխաներին խնամքի տակ են առել ամերիկացի միսիոներները։ Որդեգրված Վահան Թրչունյանը տարիներ անց կտակում գրում է, որ հետնորդները գտնեն Գյումրիի սև շենքն ու այնտեղ հավաքեն անտուն երեխաներին։ Գտնում են այս շենքը, որտեղ մի շենքերը զբաղված են եղել, որտեղ նման շենքեր որբանոցի համար տասնյակներ են եղել և Շիրակացի փողոցի վրա և Կազաչի պոստում։ Միակ շենքը, որ նորից երեխաներին ծառայեց, այս մի շենքն է, և սա պատմական արժեք ունի։ Թրչունյան տանն այսօր 82 երեխա է խնամվում Մարգարիտ Բարանկիցեն, յուրաքանչյուրի մեջ իր երեխային տեսավ, ասաց մայրական բերքրանք է զգում։ Այս երեխաները հույսն են, ինձ դա իմ մայրն է սովորեցրել, բայց դառնության արդյունքներ չեն հիմա իմ աչքերին։ Սրանք ջղայնության արդյունքներ են, որովհետև ես ուզում եմ ինչ-որ բան փոխել։ Սա իմ մայրական ճիճն է աշխարհին, որ ոչ ոք իրավունք չունի երեխաներին ծնողներից բաժանել։ Մարգարիտ Բարանկիցեն ու Թոմ Քաթենան հյուրընկալվեցին Գյումրիում Իտալիայի պատվոհ հյուպատոս Անտոնիո Մոնտալտոին։ Գյումրի կատարած այցն ավարտվեց Վիլլա Կաշսում։ Նազելի Եվբակյան, Խաչատուր Գևորգյան, ժամը լրատվական։